Բարև ձեզ, Արարատ Նյուզ.am-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով մեկնել է Ստրասբուրգ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով մեկնել է Ստրասբուրգ։ Հոկտեմբերի 17-ին Եվրոպական խորհրդարանում նախատեսված է վարչապետ Փաշինյանի ելույթը։ Տեղի է ունենալու Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ Եվրոպական խորհրդարանի նախագահ Ռոբերտա Մեցոլայի հանդիպումը, որի ավարտին վերջիններս ԶԼՄ ներկայացուցիչների համար հանդես կգան հայտարարություններով։ Նախատեսված են նաեւ այլ հանդիպումներ։ Պաշտպան Հայրենյաց ծրագրի մասնակիցների պարապմունքները շարունակվում են մանրամասները տեսանյութում։ ԽԱՊԱ բրիգադի զառուցնական կենտրոնում տասնդասներ հաջորդում են մեկը մյուսին։ Պաշտպան Հայրենյաց ծրագրին ներգրավելու պատրաստակամություն հայտնած տղաները մարզվում պատրաստում են առաջիկա տեստավորմանը։ Մեծ հնարավորություններ է տալիս նախ կայանալու կյանքում։ Երկրորդն էլ այս մասնագիտությունը այս կյանքին շատ է դուր գալիս, դրա համար ընտրեց այս կյանքը։ Կարեն Ոսկանյանը ատեստավորման նախապատրաստական ծրագրին ներգրաված զինվորներից է, ասում է մեծ ոգևորությամբ է մասնակցում պարապմունքներին։ Պարապմունքները շատ հետաքրքիր է անցնում։ Հիմնականում անում ենք մարտավարություն, կրակային պատրաստություն եւ ֆիզիկական պատրաստություն։ Շարունակելով խոսքը, Կարենը հպարտությամբ նկատում է, հենց վերջինիս ֆիզիկական պատրաստության հետ են կապված նրա ամենից ակնառու հաջողությունները։ Օրինակ, դե որ նոր զորակոչվել եմ բանակ, ֆիզիկական պատրաստությունս երկուսի էր, ժիմ չէի կարում անեի ու չէի կարում 3 կիլոմետր վազեի, իսկ հիմա արդյունքներս այնքան է հասել, որ արդեն գերազանց եմ ազդում քնություններս։ Ծրագրին միացած տղաներից մեկն էլ Հովանեսն է, որն իր որոշումը կայացել է ներկայիս ստորաբաժանման հրանտարի հետ առաջին իսկ հանդիպումից հետո։ ԽԱՊԱ բրիգադի մեր գումարտակի շտաբի պետն եկավ ու տես ներկայացրեց այն ինչա ներկայացնում ու նույն օրը ես ու իմ ընկերը Վանաձորից այն ընկերը տենց իր այդ որոշեցինք որ գանք ծրագրով։ Մեծ քանակությամբ զենք զինամթերք է հայտնաբերվել Կոտայք գյուղի մոտ, մանրամասները տեսանյութում։ Հոկտեմբերի 13-ին ոստիկանության Կոտայքի բաժինը զանգել մի քաղաքացի եւ հայտնել, որ Արցախյան պատերազմի մասնակից է, իր հետ զենք զինամթերք է բերել եւ թողել Կոտայք գյուղից Կապուտան տանող ճանապարհի կամրջի մոտ։ Հաղորդման հետքերով դեպքի վայր են մեկնել ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողները, Կոտայքի պարեկները եւ փրկարար ծառայության, ինչպես նաեւ Աբովյանի քնչական բաժնի աշխատակիցներ։ Տղամարդու հայտնածը հաստատվեց։ Դեպքի արդիվ նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում զննություն կատարվեց նշված հասցեում։ Հայտնաբերվեցին ինքնաշեն, կարճացված փողով ողորկափող հրացան, ակոսափող, առանց գործարանային համարի ինքնաձիգ, ակոսափող երկու հրազեն, կալաշնիկովի ինքնաձիգ փամփշտատուփով, պեկա տեսակի գնդացիր ոտնակով, որին ամրացված ժապավենում կար 7.62 մմ տրամաչափի գնդացիրի համար նախատեսված 95 փամփուշտ, ԱԿՍ տեսակի նռնականետ ոտնակներով եւ փամփշտատուփով, Մակարով տեսակի նմանվող եւ առանց գործարանային համարի 3 ատրճանակ, առանց գործարանային համարի թմբուկավոր ատրճանակ, 5.45 մմ տրամաչափի 1793 փամփուշտ, փայտե կոթով արբալետ, ինքնաձիգի գազամխոցով փակաղակի շրջանակ, հրացանի համար նախատեսված զականաձգանային մեխանիզմ, ինքնաձիգի փակաղակ, հրազենի 2 դետալ, նռնականետի արկ եւ արկի 3 դետալ, ինքնաձիգի պիտույքների համար նախատեսված տարաներ, ականանետի տարբեր դրամաչափի 2 արկ, տարբեր դրամաչափի 209 փամփուշտ, հակատանկային նռնականետի 1 պարկ վառոդ, F1 տեսակի 21 նռնակ, 3 արկ, ձեռքի 2 նռնակ, առանց բռնակների 5 սվին դանակ, ինքնաձիգի 2 դետալ, 7.62 մմ տրամաչափի 788 փամփուշտ, ինքնաձիգի 10 փամփշտատուփ, որոնցից 3-ի մեջ կային 5.45 եւ 7.62 մմ տրամաչափի ընդհանուր 74 փամփուշտ։ Հիշեցնենք, որ կամավոր զենք զինամթերք հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից, եթե նրանց գործողություններում այլ հանցակազմ չկա։ Թմրանյութ պահելու կասկածով Բերման են ենթարկվել Բրյուսովի անվան համալսարանի պրոռեկտորը եւ պատմության ամբիոնի վարիչը։ Այսօր հոկտեմբերի 16-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության պարեկները ծառայության ընթացքում հերթական անգամ հայտնաբերել են կասկածելի երկու քաղաքացու, որոնք Մինսկի փողոցում տարօրինակ վարքագիծ են դրսևորել։ Պարեկները մոտեցել են այդ քաղաքացիներին եւ նկատել են, որ նրանցից մեկը գրպանից իրեր է դուրս հանել եւ նետել։ Տեղում պարեկները վնասազերծել են նրանց եւ պարզվել է, որ նետել է 3 փաթեթ եւ 2 գլանակ։ Նշված անձինք թմրանյութ պահելու եւ օգտագործելու հիմնավոր կասկածի առկայության հիմքով պարեկների կողմից ձերբակալվել եւ տեղափոխվել են ոստիկանության Նոր Նորքի բաժին։ Ահազանգով ժամանել է քնչական բաժնի խումբը, որը պարզել է, որ դեն նետված գլանակներում եւ փաթեթներում եղել են
ամրանյութին նմանվող զանգվածներ։ Գլանակներից մեկում էլ եղել են կիսամոխրացած հետքեր։ Դեպքի փաստով Ավան և Նոր-Նորք վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նշված անձինք ոստիկանության Նոր-Նորքի բաժնից ներկայացվել են Ավան և Նոր-Նորք վարչական շրջանների քնչական բաժին։ Կայքի տեղեկություններով Բերման ենթարկվածները 38 և 37 ամյա տղամարդիկ են, որոնցից մեկը Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանի պրոռեկտոր է, մյուսն էլ փիլիսոփայության և պատմության ամբիոնի Վարիչի պաշտոնակատար։ Հայտնի են Երևանի ավականու մշտական հանձնաժողովների նախագահները։ Երևանի ավականու որոշմամբ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներ Մարատ Թոխյանն ընտրվել է իրավական հարցերի, Ալեքսանդր Բադալյանը քաղաքաշինության և հող օգտագործման, իսկ Հայկ Միրզոյանը մշակույթի կրթության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովների նախագահների պաշտոններում։ Հանրապետություն կուսակցությունից Հայկ Սահակյանն էլ ընտրվել է ֆինանսավարկային և տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ։ Բնակելի շենքերի մոտ գտնվող բենզալցակայանների կյանքը մեր քաղաքում այլևս չպետք է շարունակվի, հայտարարել է քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Բնակելի շենքերի մոտ գտնվող բենզալցակայանների կյանքը մեր քաղաքում այլևս չպետք է շարունակվի։ Այս մասին այսօր Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստի ժամանակ ասել է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, որովհետև դա նախ և առաջ վտանգավոր է և երկրորդը հազար ու մի խնդիրներ է առաջացնում, հետևապես այս աշխատանքները հետևողականորեն պետք է շարունակենք, ասել է Տիգրան Ավինյանը։ Քաղաքապետին զեկուցեցին, որ վարչության կողմից նախապատրաստած նյութերով Էրեբունի և Արաբկիր վարչական շրջանների աշխատակազմերի ձեռնարկած ակտիվ միջոցառումների արդյունքում տնտեսվարողներն իրենց միջոցներով ապամոնտաժել են Արաբկիր վարչական շրջանում ապօրինի գործունեություն իրականացնող 1, իսկ Էրեբունի վարչական շրջանում 2 բենզալցակայան։ Ուսումնասիրության ընթացքում է գտնվում 5 բենզալցակայան։ Բաքուն Սյունիքը ճանաչում է որպես Հայաստանի ինքնիշխան տարածք, հայտարարել է Ադրբեջանի նախագահի ներկայացուցիչը։ Ադրբեջանի նախագահի ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը BBC-ի ռուսական ծառայությանը տված հարցազրույցում ասել է, որ Բաքուն Սյունիքը ճանաչում է որպես Հայաստանի ինքնիշխան տարածք։ BBC-ի հարցին, թե Հայաստանում մտավախություն ունեն, որ Բաքուն ցանկանում է իր վերահսկողության տակ վերցնել Սյունիքը, Էլչին Ամիրբեկովը հերքել է նման ծրագրերի առկայությունը։ Մենք ընդունում ենք, որ սա Հայաստանի ինքնիշխան տարածքն է, բայց մեզ համար կարևոր է իմանալ, թե մյուս կողմն ինչպես է ապահովելու միջանցքի երթևեկության անվտանգությունը, նշում է Ամիրբեկովը։ Մեզ անհրաժեշտ են հուսալի երաշխիքներ յուրաքանչյուր ուղևորի անվտանգության համար, ով գնացք է նստում Ադրբեջանի հիմնական հատվածից Նախիջևան կամ Հակառակը։ Ամիրբեկովի խոսքով Բաքուն պատրաստ է բանակցությունների, բայց եթե Հայաստանը որոշի հետաձգել գործընթացը, ապա Ադրբեջանը պատրաստ է երթուղի կառուցել Իրանի տարածքով։ Եվ վերջում ներկայացնենք Զինուժի պատրաստած ռեպորտաժը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Էն Զորամասի կարգապահ և օրինակելի զինծառայողների մասին։ Մանրամասները տեսանյութում։ Հրետանային հաշվարկը պատրաստվում է ուսումնական խնդրի կատարմանը։ Նախ ստորաբաժաման հրամանատարը հիշեցնում է անվտանգության կանոնների և քայլերի ճիշտ հաջորդականության մասին, ու ինչպես ցանկացած գործնական առաջադրանքի դեպքում այս պարագայում նույնպես յուրաքանչյուր զինծառայողի արագ ու գրագետ գործելու հմտությունից է կախված նորմացույցի կատարման դրական գնահատականը։ Ուշադրություն մեքենաների մոտ, մարտի։ Ես լինելով հրետանավոր, մեծ պատասխանատվությամբ եմ ուշադրություն դարձնում մեր առջև դրված բոլոր խնդիրներին, քանով այդ ամեն ինչ է կախված մեր հետագա գործողությունը և գործողություններով մեր հաջողությունները։ Գիտակցելով, որ հրետանին շատ մեծ դեր ունի պատերազմում, մշտապես սովորում և իմ ենթակա անձանց սովորեցնում եմ մասնագիտական և տեխնիկական պատրաստության բոլոր թեմաները և պարապմունքները, որպեսզի բոլորը կարողանան ամեն ինչ անել ճիշտ և ժամանակին։ Սերժանտ Ղարիբյանը հրանոթի հրամանատարն է, Զորամասի օրինակելի ու կարգապահ զինվորներից մեկը։ Նրա ղեկավարմամբ հաշվարկը հաջորդաբար կատարում է գործողությունները ըստ պայմանական կոորդինատների որոշում նշանակետերը և զեկուցում պատրաստության մասին։ Պարոն Մար, երկրորդ հիմնական հրանոթի նշանառված է նշանակետ 715-ի վրա։ Իմ համար մեծ պատիվ է ծառայել հայրենիքին և ամեն հարցերին ես մոտենում եմ մեծ պատասխանատվությամբ։ Իմ ծառայության մեջ առաջին օրվանից ուզեցել եմ ծառայել այնպես, որ իմ զենքին, զինամթերքին ինչ հատկացված է ինձ ռազմական տեխնիկային, դիապայտեմ գերազանց, մշտապես մեծ պատասխանատվությամբ եմ կատարել իմ առջև դրված բոլոր խնդիրները, քանի որ մեր յուրաքանչյուրի անհատական պատրաստվածությունից է կախված մեր բանակի մարտունակությունը։ Արարատ Նյուզ AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված։ Տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։